Roach barach mei. Abrank unem. Anu mem tzachem. Ah, edinch abrank e. Voch harner es khuzele, burte gzele, tanu mem tzachem. Vai ko tuna chikandvi. Edinch e ashkhara ko bertin e karot. Va, va inchi? Ay, esken dat bane. Mites. Կյանքումը տես ածկաս։ Բա, դու աշխատող, ես վաճառող։ Կուսես, էմպես մի բան ցույց տամ, որ։ Կուսեմ, կուսեմ, ինչի չեմ ուզի, որ։ Էստեղ չի, էստեղ էլ չի։ Հա, ոնց որ գտա։ Բա ես ինչա։ Էդ հեջ, հայելի։ Էդ ինչ բանա։ Դու չգիտես հայրին ինչա։ Տեղով հրաշք, լամի մտիկ տուր։ Բա, հայելի։ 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 Եսո իմ ողորմած հոգի հելնա։ Հա, բա, կիչ բանա։ Քեզպես ռաչ բարու ամբարշար։ Ինչ էլ նմանացի ծաղում, ոյ։ Թե կուզես, ապրանքը տուր, էշնել հետը, էդ վերցրուք ես։ Ես ինչ էր աշկեց։ Ոյ աշխար աշխար։ Այ թե ուրախանալ տվեցի։ Հայելի։ Ես իմ հեննա։ Ես իմ հեննա։ Ինչ կան էի կարոտել։ Մերես ինչ կասի։ Ախր ինչ կան ժամանակա հոր է ինչի տեսի։ Եկիչ բանա։ Հլամի դուրս եկեք։ Եկար մարդ ճան, որդը տարաշ, բերածը տինչը։ Մի հրաշ բան։ Վայ, վայ, ինչ բանա։ Իմ ողորմած հոր պատկերնա։ Յա։ Այ շաշ, ապրանքը տեղիտ, հոլը պես բերել։ Հա, հա, մեր ճան։ Վայ, ինչ էր այ մարդ, ես հոպկրնի կար մատա, ինչ էր սիր ունա, չլինի սիրտատ կպելա, հա? Բանասիր, հարս, ես մի բարավ ճադույա, վայ, ինչ եք ասում է, ինչ եք ասում է, ես իմ ողոր մածորկի հոր պատկերնա։ Ապրանքը տվել իմ չաբերել, էլ սրա հետ ապրող չեմ, ես կգնամ հորանցս տում, չէ, չի ես, դու գնա։ Ես ուր գնամ է, ում հետ որսերը սկապել, նրա մոտ է գնա։ Ոայ, բրնեք, գնաց, բայ։ Հշվեցի հարս, տում դես կանդու, էլ տում չգաս։ Բաց դուր ասում է, բաց արա ասում եմ կեզ, բաց։ Վայ, ամոտ, ամոտ քեզ, որ իմ հարազատ հորը տուն չթողեցին, ամոտ։ Ես արայ, ես արայ, ես ինչ օրը գցեց։ Ես ինչ փորձանք էր, հեմի ինչ ա։ Ռաշ պարախպեր, էդ ու մետ ես ենց խոսում, հա։ Էլ ում հետ պտի խոսեմ, ողորմաց հոգի հորս հետ եմ խոսում։ Եա, բա որը հեր էդ։ Հրես, մտիկ տուր, ես տեղա։ Բա։ Սատանայա։ Սատանայա։ Ай,
Ին սատանա, ինչ բան իմ հոր պատկերնա։ Համբո։ Գնա, գնա էլի։ Մեջ հիտ կանգնա չվախես։ Պետք է հայտնել։ Թագավորին պետք է։ Թագավորին պետք է։ Սատանա է հայտնել։ Թագավորին։ Թագավորին պետք է հայտնել։ Թագավորն ապրած կենա։ Թագավորն ապրած կենա։ Սատանա է հայտնել։ Շարքեր այ հայտնել։ Չի մարդա։ Են էլ աշխատավոր, ռանչ պարմա։ Ես ատել ասա է, հետ մախենալու չի։ Ետ ռեխը ինստանոթըմ։ Արպես ողա։ Հաշավորի հեղամանով ծրվեր։ Բամբաշող ամպետ մարդա։ Ելի մողոր մած հոգի հեննա։ Հա գերգազանա։ Ես ռեխնել ա ինստանոթ։ Բեն սարկու յա, բեն սարկու։ Աչքով ստեսացնեմ ասում։ Ինչ եք ասում կաշառակերա։ Այլ ընտակի մեկ։ Մարդակեր գազան եսա, աչկը գահիս հետ տնկեք։ Մեր սրադեմ չին նոյեցեք, ում ասես կուտի։ Կուտի, բահատի, հոտի, ասին կուտի։ Ոչ խիղ չունի, ոչ հոչի։ Չունի, ասին կուտի, չունի։ Ահա թե ով է մեր թշնամին։ Գցես շինական որ բռնեցիր և քո թագավորի ոտքը բերիր մեր ժողովրդի արյունարբութ շնամուն։ Գցես, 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 իզեն, թե արդար պատերով ընդել ոսախին։ Իզեն, իզեն, իզեն։ Ha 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 ha